հայրենասիրությունների վերջը վերեցին հանգեցին, որ մենք այս միջոցառումը կազմակերպում ենք։ Ինչի համար շատ ուրախ եմ եւ մինչեւ պարոն Մարիսին բեմադրագիրը բազմապես հասնում եմ ուզում արտահայտել ճարտարապետ լինելով, ունենալով եւ ունենալ այսպիսի ծայրահեղ ինտելեկտուալ եւ նուրբ ընկալում եւ նվիրում Արմեն Բաբաջանյանի երաժիշտ լինելով ես շատ եմ սիրում Արմեն Բաբաջանյանը եւ մասնագիտորեն կարող եմ ներծությունները, բայց երբ ճարտարապետն է լրջագույն մոտեցում ցուցաբերում այդ ամենին, ինձ համար հիացում եւ մեծագույն շնորհակալություն պարոն Մարիս, ճարտարապետ շատ երեք երեկո եմ ես սպասում։ Այսինչպես արդարը, ծաղեքով, կետքով, լույս եվ այլ ուսում, տեսա չեր դրա պատերը
արմա բաչել, տվացեցին մի քանի նշանաբան, եթե իմանանք կամ եթե չէ, ասեմ մոթո ուներական։ Մենք մոթո հատվածնեմ մեր այսօրվա ելույթի, այսօրվա ծրագրի համար։ Հետո մտածեցին բնականաբար մի երաժշտության կապ ունեցող մի մոթո լինի, հետևյալ է գրեցի։ Գրեցի իմ արդիքով երաժշտությունը յուրաքանչյուր անհատի ամենահաճելի և ամենախորը ապրումներ ստեղծող։ Ուծե ձերմեջ միրեմ ոման ասեն ստեղծողներից մեկը, բայց ես ասնեմ այդպես որ ասացի։ Սա է ասեք բարի գալուստի նշանակը, եթե չխորանամ, մեկ ատել հրաժեշտի նշանավան ունեմ, ընդկիս հետև ուսով եմ ասեմ եվ ծրագիրը վերջացավ, շատ ռոպեներից հետո։ Ուրի մաներ ասեմ, արդեն կպատում է պատում գիտեք է, այսօր ոչ նմա հողն է, ոչ է հող, այդ բոլորը խոսել է, մի խոսել է, և երաշում են լսելու ֆիլմերով կամ վիդեոներով։ Ես կարծում եմ նման միջոցառումներ ունենում են դրական կողմեր, ես կարծում եմ պատմուշտ դրական կողմեր ունենա և բացասական կողմեր։ Դրական կողմերի համար ոչինչ չեմ կարող ասել, քանի որ դուք ձեզանից յուրաքանչյուր պիտի ինքը ծրագրի նշանակից հետո ինքը իր համար դատի, թե ինչ դրական կողմեր ունեն այսօրվա մեր ծրագիրը։ Իսկ բացասական կողմերի համար կարող եմ ասել, մեզ հավանականությամբ երաժշտությունը մի քիչ կարող է շուտ սկսի կամ ուշ սկսի, դա դեռ քիչ է, ճանաչման որակը, մարսախոսը, այսպես տեխնիկ բան է, եւ իսկ ամենակարևորը, որ ես կարծում եմ անխուսափելի բացասական կողմը, շատ երաժշտները կամ ասեմ 80-70% միայն հատված է լսելու, չի լինի ժամանակի տեսակ չեն կարող լրիվ լսել, դա 20 մետրի 70 եղանակ, ուրեմն 20 բացասական կողմերը եւ այս տապակցությամբ հայցում եմ ձեր բոլորի ներողամտությունը և հասկացողությունը։ Մի քանի խոսք է ծրագրի համար ասել, ես ինձ երբեմ ասում եմ պրոյեկտ, ասում եմ պրոյեկտի կատարումի մեջ եմ ես հիմա, ձեր հետ միասին երկե։ Եվ ինչպես գիտեք, ամեն մեր պրոյեկտ ունի նպատակ ունենա, և մի հատ ասեմ մոդալիտետն է, ընթացք, որ ինչպես կարող ենք հասնել այդ նպատակին։ Իմ այսօրվա պոտենցիալ պրոյեկտի նպատակը միայն այն չի, որ կամ հավաքվենք իրար շուրջ, ես մի քիչ խոսեմ, հետո գեղեցիկ հաճելի սիրուն իրար շուրջ ես ենք եղել, և հետո ծափահարենք ու նրան, դա չի միայն։ Իմ բուն նպատակը հետևյալ որ գրել, իմ այս պրոյեկտի բուն նպատակը մի հիմնավորում է Առո Բաբաջանյանի անհատականության և իրեն ժառանգի յուրահատուկ լինելու համար։ Յուրահատուկ բարի տակը գիսերվաշի և շեշտում։ Ես խոսելուս ընթացում այսօր անգամներ յուրահատուկ բարը գործածելում եմ, քանի որ կարծում եմ իսկապես Առո Բաբաջանյանը յուրահատուկ անհատականություն է եղել, երբ համեմատում եմ ուրիշ երի հետ և անգամ համեմատում եմ արևմտյան դասական երաժշտադրելուստերի հետ անգամ։ Բայց հիմա մի քանի նախադասություն, թե ինչպես եմ ուզում այս օրվա օբյեկտիվին նպատակին հասնել։ Գրել եմ այս նպատակին հասնելու համար ես ձգտելու եմ որոշակի համեմատական վերլուծություններով և հնարավոր ինչ կա որոշ երաժշտական և երաժշտահետազոտական բացատրություններով Բաբաջանյանի յուրահատուկ դերը ապացուցել ձեզ։ Սա այսօր ուրեմն մեր նպատակը և ընթացքը։ Մի քանի խոսք շարունակել ծրագրի մասին, քանի որ դեպի ամեն մեկ ունեք արդեն այդ պրոգրամը, ծրագիրը։ Արդեն կարծում եմ նկատել եք, մենք 18 հատ երաժշտ լսելու, մեր ռոպե, մեր ռոպե 4 ռոպե եւ այլն, որի տոտալը դերի է 47 ռոպե։ Սա իհարկե պլյուս մինուս մի քանի ռոպե։ Ամեն դեպի դորի հակվածի հարավում ես մի քանի ռոպե խոսելու եմ։ Եվ աշխատելու եմ միշտ կապեմ ինձ իմ դրած և նոր ձեզի ասած նպատակի համար, այսկե շուրջ եմ ենք ուզ։ Այսինք մենք այսօր չենք եկ միայն երաշում լսենք, և հաճույք դրենք երաշումով, դա իրատեղերը լսելու ենք, բայց ուզում ենք նա անալիզ անել, ես
Մեսրահելի եմ նկարը առաջի ինը դիտորը դասական երաշտությունը Արգոյի Բաբաջանյանին։ Կներեք ես եմ Արգոյի մասին երբեմն Բաբաջանյան, բայց ինչու՞։ Քանի դուրելի է սիրում եք իրեն ինչ Արգոյի մասին իրեն գերդերի դա ցանում է։ Հիմա ինչ կա բաց մեր տերից շաբաթը։ Այո, առաջի ինը հատը Արգոյի Բաբաջանյանին դասական երաշտությունը, երկրորդ ինը էստրադային։ Հետո բաժանել եմ առաջին ինդի առաջին հինգը միայն դաշնամուրային ստեղծագործություններն են ներել ծրագրի մեջ, և հետո 6-7 ինը լարային գործիքների համար ստեղծած իր ստեղծագործությունները։ Մի ուրիշ խոսքով, առաջին ինը հատ ծրագիր գործիքային երաշխիքներն են, և երկրորդ ինը հատը երկեցիկ երաշխիքներն են։ Մեկ բացառություն նոյեմբեր 13-ը ջութակ է, հետո ասեմ բերել է ֆոսակ։ Լավ, մի քանի նամակասում եմ ասեմ, որտեղ շատերը հարցնում էին ինձ այս վերջին շաբաթվա ընթացքում, ինչպես է Արգոյին, որ գումարակամից եք կար Արմեն Բաբաջյանի համար 20 դետալ, մենք ավելի եմ նման խոսքը։ Թույլ տվեք փոքի կամ բարձ հնարավորի չափաչ բացատրեմ։ Ես անցյալ տարի ես անցյալ տարի 2018-ին Վիեննայում ուսումնասիրություններ էի պատմում Արգոյին։ Հանկարծ հանդադարձավ, որ 18-ը Արգոյի մահվան 35 ամյակը։ Հենդելով ես իմ վտահողությանս և ուսումնասիրություններս բավական շատ էի ամփոփեցի, խտացեցի և այլն, տեղեկացեցի Վիեննայի Ավստրիա հայկական ընկերությանը, ընկերությանը, և այս շաղեց մեկ հուշերիկով կազմակերպեցին Վիեննայում և Վիեննայի եկեղեցի օգի դահլիճում, և 40-50 օգի կրել։ Հետո ընկերների խաճալերական խոսքերի ներումով, որ գոյի ժրշատերը չեն մացրել և երբեր արի կրկրիր։ Կրկրեցի, այս անգամ Հայաստանի Հանրապետության դեսպանատան դահլիճում։ Սա այս մի քանի ամիս առաջ էր։ Հետո ես մայիսին, ես շրջին ամիս առաջ, Երևան էի, հանդիպում ունեցավ Միքայել Լուտերի ընկերներից, որ մենք մեկ էի խոսում էի, հարցուփորձ եղավ Վիեննայի մշակութային կյանքի համար անցուդարձի և այլն, ասացին, ես ինձ մեծ ծրագիր եմ կազմակերպել, արդեն երկու անգամ, ասեմ, դե ինչ նա պիտի ասես, քանի որ ունես պատրաստած և այլն, արի Երևանում եմ կատարել, ես ուրախ եմ, որ հիմա այդ ցանկությունը կամ այդ ակնարկը իրականացվում է ձեր ներկայության շնորհիվ, և ուրախ եմ, որ հիմա ես քիասին ճամփորդելու եմ Արգոյի աշխարհը, գնահատելու եմ իրեն, և ավելի եմ կդերմանալու ուսով իրեն հետ, կամ ավելի ճիշտ ասել Արգոյի Բաբաջանյան ֆենոմենի հետ։ Վիեննայում, քանի որ 35 ամյակի համար էի ծրագիրը տրկացնել, ես ծրագիրը սկսեցի մանով էլեգիայով կամ ողբերգով, ուժեմ գործեց։ Գիտեմ, որ բոլորը արդեն ծանոթ, բայց իմ առաջարկսել եմ, հիմա որ ուզում եք լսել, ուշադրությամբ կատարում են ուշադրությամբ, տեսեք կատարում են, ինք Արգոյի Բաբաջյանն են նվագելու, և տեսեք որտեղ ինչ նուանսներ, ինչ գումբաթոներ, ինչ երաշտական դինամիկ է գործածում նվագելու հետ, պատճառ ունեմ ես ստացնում, որտեղ հետո ասելիքներ ունեմ ես կապակցության։ Այժմ, դուք սկսեք ես էլեջայով։ Էլեգի պարմի Չիշխաչիտյանը կոս այատ նովեք։
Thank you.
Ջահ բնյատիշվիլի պատարում ծիշտանպեշը տորա էլեջանջի ընդանուր արմանում ու երաշտականության տեսակետից զգասնում թերի տեսակետի, դինամիկի տեսակետի, ման Պետական մասնակցների դափնեկիր,
Սովետական միության ժողովրդական արտիստներ, կոմպոզիտորներ Ալեքսանդր Հարությունյան, Արնո Բաբաջանյան, տոնական։ Կատարում են հեղինակները։ This is out of program, but I really would like to play Armenian piece by Arno Babajanyan, poem. And I have to say that this composition was compulsory piece for fifth Tchaikovsky International Piano Competition. So Arno Babajanyan, poem for piano. Thank you.
kuzey gole vurpes orinak zgayın kesneyi buraya matı inçe ağrıya hiç, hiç bir troz elemiş ama kendisi biraz kasa kozu için mücadele olsun. Ben de bir orinaka ve yasak doğru münafkın katoru ama sen fantasiya mı belki marionete sanfamene ilin ilgülü görsen işpes hani urcali ve tabla akşamdaki bari bu işleri de bunun için ne tartı der fosyalı yapmasın ama yine bir ilgülü görsen. Արուն Բաբաջանյանի մասին շատ մեծեր նշանավոր կոմպոզիտորներ են մասին արտահայտություններ են օրինակ Դիմիտրի Շոստակովիչ որ 11 ժամերի համար ծանոթ է Դիմիտրի ժամանակից մեծ է հետևյալ է գրել Արունին իսկ Արուն Բաբաջանյանը մեր դարաշրջանի անհանի եւ տաղանդավոր երաժիշտերից է նա ուժված է մեծ կոմպոզիտորական շնորհներով նա բազմակողմանի եւ հիմնավոր կրթություն ունեցող երաժիշտ Չակետ Թեփակյան իսկ մեր Էդվարդ Միրզոյան մտերիմ է հետևյալ է դրում Արուն Բաբաջանյանի համար թեև Արուն Բաբաջանյանը չի գրել ոչ օպերաներ ոչ բալետներ եւ ոչ սիմֆոնիներ Արուն Բաբաջանյանի ստեղծագործական հետաքրքրությունների շրջանակը դարձյալ արտակարգ ու դարձավ Եվ որպես օրենք նրա յուրաքանչյուր անդրադարձը մի որոշակի թեմայի դա իրական կյանքի այս կամ այն երևույթի ստույգ արձագանք է Շակերտը։ Իսկ Վիլյամ Սարոյանը, որ կարծեմ անգամներ հանդիպում ունեցել Բաբաջանյանի հետ, հետևյալն է գրում Արուն Բաբաջանյանի Շակերտերը բաց առաջին մարդը, որ հենց վարպետ անվանեց, Արուն Բաբաջանյանը ես ասացի դուներ ես բարդել ինքը շարակեց լավ է որ շարակեց ուրեմն ինքն իր գինը գիտի արվեստագետը պիտի իր գինը իմանա այսպիսով ինչպես պետք շարաչ ասացի նաշնամուրային սերտավորդին իմ ընտրաս որ ոչ է միայն սաղկային այլ իմ ընտրաս գործերը ավարտեցին, ուրում ենք հիմա դարային գործիքների դուրս։ Լսում ենք պետ։
Սկսած երաժշտություն երկրաստանը տեղամասալ է դիտե իմ բարձիկով չիտեմ ու դուք ինչ եք դարձում Բախի, Իվան Սեբաստիան Բախի երաժշտություն ուջի ազդեցության տակ բայց դե նոր բան է անել որ իսկապես կերծություն այդ արդեն ես դեռ մի քանի օր եմ խոսելու Շաբրային ուզի Ես ինքս նորից այդ արդեն արդեն սկսում եմ։ Ես ինքս տարիներ շարունակում եմ երաշխիքը լսելու, հետո արդեն շարունակում եմ իր քիչ վերջանալու դիտը։ Ինքս մեծ բաժանները ստեղծագործությունները մեծերի կամ իշխանների եւ բանկ կոմպոզիտորների բաժանները 4 ունի։ Մեղքում է որ ինքնուրույն ստեղծագործությունները, այսինքն թե թեման երաշխիքի, թե լադայի բույսը, թե չգիտեմ հարմոնիզացիոնը եւ այլն ամեն ինչը մոգոստոր է մոսար պետրոյան բախի վայր եւ այլն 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 Կոմպոզիտորն է ուրիշ թեմա ներշնում է եւ դրա վրա իմպրովիզացիաներ անում է նոր ստեղծողություններ ստեղծում։ Եթե իմանա պատի եթե չեք մնացել արդեն 17-18-րդ դարում հենց այդ Յոհան Սեբաստիան Բախը իմպրովիզացիոնի հիմքերի վրա իրեն հոյական աշխատանք է թողել նրա համար, որի անունն է երաժշտական Զոհաբերգշուն, Musical Offering։ Այդ ինակ հիմնը դարնոս թեման կապավոր է տալիս է իրեն, ասպես սրավրանի երաժշտություն, հինքը հավասար տեղոգություն ունեցող նոտաներ։ Բախը ստեղծում է մեծ հոյական Musical Offering։ Ես եմ անվանում շապուններ, օրինակի համար կոմպոզիտորը գրել է դաշնակի համար, ուրիշ մեկը վերածվել շուտակի համար, և շատեր է գալիս մեզ ֆրանսիստը Ռախմանինովը ուրիշների գործերի համար շապուններ են գալիս։ Եվ վերջապես չորրորդը հենց այս պապացության է վերսկս երկուսից, չորրորդը ոգիտի բարելով ոճային նորաձևում կամ ոչային ընդունելություններ, կամ ընդունելված ստեղծագործություններ։ Մի ուրիշ կոմպոզիտորի ոճը, ստայլը, կոմպոզիտորը ուրիշ է, կոմպոզիտորը վերցնում է եւ դրա վրա ինչպես է ու պարտիկով է համարվել, որ լսեցի տաշնակը։ Մի քանի խոսքեր եմ ասում, քանի եժել ունեմ, որ ուրիշների մեզ ուրիշ մարդկանց խոսքերը արոյի համար։ Կամացամաց մտելու եմ այս օրը մեր ծրագրի այդ շրջանին, որ իսկապես ներդրուցական մասն է դինել։ Բայց մա էս է պատահ մի քանի քանի տող ու վերջանա։ Էդվարդ Ռոմանեսյանը, որ հստակ ճանաչում է ժամանակակիցը, դրում է դետալիան։ Ասում է Արմեն Բաբաջանյանը ծնվեց 20-ականների սկզբի եւ հերու է 50 նոր բոլորած կոմիտասը։ Եր Հայաստանը արդեն կանչում էր Ալեքսանդր Ստենդերյանին, Երբ Թիֆլիսից Մոսկվա ուսանելու պիտի մեկներ Արամ Խաչատրյանը։ Երբ Հայաստանում արդեն ճանաչված էին Արմեն Տիգրանյանը եւ Ռոմանոս Մելիքյանը։ Նա ծնվեց, որպեսզի իր սերնդակիցների հետ միասին դառնա ստեղծված երաժշտական ավանդությունների հիանալի շարունակողը եւ նոր ավանդությունների փայլուն ստեղծողը։ Արմեն Բաբաջանյանը ոշտված էր մնացի արտապարտ երաժշտական ունակություններով եւ ես սպասեի առասպելական ունակությունների դեմ։ Իսկ ես, որ ես սպեսապես ես կոն կարդալուս ուսումնասիրուց հետո, այդ հանճապանը հետևյալ է ուսում, ասպեմ, պահանդավոր մարդի առասարակ ժողովների մեջ, ազգերի մեջ սատավաթին, պահանդավոր շատ չկարդում, ամենը տավանդում, բայց հանճարյանները հազվագյուն, ես դեռ եկեր քո առով ասեմ, դի պարզիկով այդ հազգագրտերից մեկն է Արմեն Բաբաջանը։ Հիմա լսում են համար 7-ը ֆրիոն, որ ին պարզիկով իրեն գնում գործոցներից մեկն է և պատարվում է աշխարհի ամենամեծ կվագորների կողմից, այդ տարի հետ որ ես խոսելու, ուրեմն լսում են համար 7-ը։
ինքնը կարի որ ինչպես շատ ուրիշների համար էս արտադրությունը կապակցում է եթե հիշեք կամ նշած լինեք կամ եթե չէ ես իմ ասեմ Օմիտասը եր Փարիսը շատ համեմատի կամ չգիտեմ որտեղ այդ Կրոն Դեբյուսի ամպրեսիոնիստ ոչի ներուժան ֆիլմիստի չափսը ժանրի որի նոմը ինչ որ մեծ կոմպոզիտոր ֆրանսիացի լսել է Օմիտասի Անտոնի երգը եւ արտահայտեցի ես ախացել արտահայտել եմ որ եթե Օմիտասը դերել է Անտոնի դրասել է բավական հարյուրավոր հազարավոր ոչ չգիտեր չէ իմ համար է ես Prior del Dutatat. Իսկ կայքում ոս տեծես Triori մասին։ Ուրեմը 1952-ին, երբ ես Triori արդեն կոմպոզիցիոնը դեշանումա, երբ պրեմիերն է պատարվում Դավիդով Շտրախիկ Նուսենսկի պատարման և Արորի Պաշանդի վրա մելով, բերմոն հանդեսաբարների մեջ դրունամ Արան Խաչատրյանը, Երբ սա ուրիշ է, բայց Արամ Խաչատրյանը ծրագիրը վերջանալուց հետո գնում է մեր հետը ոպեսի շուրջավորի կամ վերջանալուց հետո։ Խոսքերի մեջ Արամ Խաչատրյանը ասում է, որ իրեն կարծիքով դաշնամուրը կամ դաշնամուրի ձայնը ինչ-որ դիտեսակ գերիշխում է մյուս երկու մոտիվներին։ Արամ Խաչատրյանը ոչ չի ասում, բայց Դավիթ Շտրախը ճակատների աստվածը Ես եմ ես ասում։ Ասում եմ, որ Պարոն Խաչատրյան, անուն է Խաչատրյան։ Անկախ դրանից, որ ով ճուտապահարը լինի կամ ով թաղ ճուտապահարը։ Եթե Արմեն Խաչատրյանը դաշնակցի որ դիտի միշտ այդպես է թվել ծառայությունը, որ այդպես է։ Ես ինձ ասում եմ, որ ես ասում եմ ուսումնասիրել բարդացի մեծ ապատասխանները, մեծ մտածում մտածամ երկու կողմանին է համրեսել ոչնչացել։ Ամի ուեսը։ Մեր կողմից ուսումնասիրել ասում որ այնքան ուժեղա Ես նոր մաբոն պատարյալ եւ եւ։ Իսկ ոնց գուցե մտածեա Արմեն Բաբաջանը շատ ֆորտե ախտում բարձրոտ ֆորտե սիմանն է եղել։ Ես ես հիշում եմ դիտ որ ոչ ոչ չէ կարող ասել որ դժ վախտաբար ոչ մի բան չէ չէ։ Հիմա լսում եմ ոն ուտը ջուտագի սոնատ։
Neolit Kogan'ın çıdaki konsertlerine bak. Mstislav Rostropovich'in çerli konsertlerine bak. Հենց ով են առնել սյունակ, բայց սա պատահական չէ, ես եմ կորել ես կտարսումակ, ուրեմը ընկաղ են, որ մեր հասկանում են, հապ չեն հասկանում, արժեպավորում են, հապ չեն արժեպավորում են, հապ չեն արժեպավորում են, այն ժամանակ է մեծերը, որ մերսերին իրան Sen bunları başlayalım ve nicayla sansın bu yurahatı bari şırcanan. İma, mesela yurahatı bari şırcanan bu yer sekerim ima en spesarsaz perlüzümleri, analizleri, okupele, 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 verazere, yot dedi. Araçın. Arva Bacan'ın da taşlamayı bir toze եմ միաժամանակ սկաչելի կոմպոզիտոր։ Հիմա եթե համեմատենք մեր արմենյան կոմպոզիտորների հետ, կան հասարակություններ, կան Ռախմանինով, Շոպենն ու այլն, բայց այսինքն այդ յուրահատուկ արդյունքը առնել է թափուչներ ունեցել։ Երկրորդ, որ իմ կարծիքով ամենակարևորը ես մենք։ Այն լեզերը, ու տարբեր ասեմ, ոչ հայ լեզերը, իրենց ստեղծագործությունների 80-90% իրենց ինստրումենտի համար է գնում։ Ռախմանինովի կոնսերտները, իհարկե Ռախմանինով բացառությունը որտեղ ուրիշ ստիպմաններ եւ այլն գրել, բայց երկարին ֆրանսիստը կամ Շոպենը կամ ուրիշ մեծ մեծերը դրանց ստեղծագործությունները հենց դաշնամուրի համար են։ Միշտ առնեի ստեղծագործի ես կարող ասել 50% դաշնամուրի եւ 50% Բայց մենք նույնքի կարող ասել ախտի քանակով ու մենք 10-15 կամ 20-ը ստեղծագործությունը դերին։ Ճիշտ է, շատ չի երել քանակի տեսակից, բայց մի պարզապով, եթե ինչպես որ միշտ առաջ ասացին, քանակը դեր չի կատարվում, ամուշի որակն է դերակատարվում։ Ես էլ երկրորդ պատճառաբանությունս։ Երկրորդ պատճառաբանությունս կամ անալիզս հետևյալն է։ Նրա ստեղծագործությունները շատ յուրահատուկ են, մի կողմից վերինը չենի, մի կողմից վերինը չենի, լուր դասական, որ ինչպես տրիոն է եւ շատ ինչ գործել, մյուս կողմից էստրադային երաժշտություն։ Սա ես չեմ կարող ասել, որ ուրիշ մի կոմպոզիտոր, ուրիշ ազգի կոմպոզիտոր, որ այդ ասիճանի այդ կան արվել ու համատեղի ինդի արվելի։ Հիմա չորրորդը, անկան էստրադային երաժշտություն, որ իրեն որ իրեն օրինակ էստրադային երաժշտություն են, մի քանի տեսակ են։ Ես չորս դնգրել, զուտ հայկական սիրային ռոմանս եւ այլն։ Ջազ, ջազի թեմաների, ջազի ռիթմերի վրա հորինած գործեր։ Ռուսական թեմաների վրա շատ հանրավոր չգիտեմ 10-15 երաժշտություն։ Երկերը օրինակ ռուսական տեքստերի վրա եւ թեմաները։ Եվ ֆիլմի մուսիկ շատ ապեն, ֆիլմի երաժշտ շատ։ Հիմա այդ շարունակեն, համար 5-ը Եթե Խաչատրյանի եւ Կոմիտասի դենք մենք պարզապես առաջացնենք մեկով, ես չեմ ճանաչում ուրիշ կոմպոզիտոր, որի երաժշտությունը այսքան օտար ազգի, օտար ազգի լավագույնները նվագածն է, ինչքան Արոյի նվագածը։ Եթե իմ տեսակետից նա ես չեմ ճանաչում Ես չեմ ճանաչում որից է կոմպոզիտոր, որ իր մահից հետո մի ուրիշ ազգ գնում է Արարատում Արմեն Բաբաջանյանի Արարատում ռուսերը տարիներ շարունակ դերեր շարունակում են եւ բարձր շարունակում են հոգեվիանական չգիտեմ մեծ արարքի երեկոներ են բացում։ YouTube-ի մեջ եթե դա կտեսնեք, թե ինչ է պատարվել Արմենի ջերմ համար։ Եվ նույնպես վերջինը 7-րդը մի պարզիկով որը ես չեմ ճանաչում ուրիշ կոմպոզիտոր, որի գործերը այսքան մշակված լինեն ինստրումենտից ուրիշ ինստրումենտ, երգից, պիանոյից, երգ եւ այլն եւ այլն։ Մշակումները։ Սա մի տեսակ խտացած ուսումնասիրություններս են, ուսումնասիրություններս են Արմեն Բաբաջանյանի յուրահատուկ լինելու համար։ Մի քանի խոսքեր ասեմ, գուցե հիմա արդեն մեկ ժամի, մեկ ժամը կպատարվի, դեռ չի եղել։ Սպասում եք, որ մենք մի քիչ ենք երկարացնում։ Ես արդյունքան ասել եմ, ես ասել եմ ինչ արի վայր։ Ուզում ձեր պահել, որ ստրագիր դեշանալուց առաջ համար
Ասիոտը Գորբերչյանը պետպաշտիրն է նայել դուսով որոնը աշխատել է այն պարսիկո հետ ապրելով իրենք են սահմանությունը անցուդարձ իրականի բոլորը այդ ֆիլմի մեջ կա այն դասվում է սպիսուր ձեր ժամանակի շքին բայց ամեն դեպքում ծնվել է 1921-ի 22 հունվարին 22 հունվարին ուշալերա Երևանում եւ Մոսկվայում մեծ շքանշաներա ստացել ինչպես Լենինի շքանշան 1985-ի եւ աշխատները 1983-ի նոյեմբեր 15-ին Հիմա լսում եք Պերջ համարին։ Հիմա լսում եք համարինը ժուտակի կոնսերտը, որ դասական երաշխիքն Պերջինն է։ Էլպեք երկու րոպե եք լսել։ Մաեստրոն, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ռուբեն Մաթևոսյանը, դիմավորեք։ Արնո Բաբաջանյան, ազգային երաժշտամտածողությունն առաջ տանող ճահակիր, համամարդկային արժեք, հրաշք անձնավորություն։ Նրա երաժշտությունը պարզապես իմ հայրենիքի արևի ջերմությունն է, իմ մասի սարիվեհությունը։ Եվ նրա բարությունը վայելել եմ իբրև արվեստագետ, Երջանիկ եմ եղել, որ ինձ համար երգ է գրել, արեգակին պետք է հեռվից նայես, կայրի, եթե շատ մոտենաս, ես շատ մտերիմ եմ եղել, ոչ միայն մոտեցել եմ, այլ ոչ թե այրվել եմ, այլ պարզապես երջանկացել ու ջերմացել եմ, որովհետև նա նվագակցել է ոչ միայն իր երգերը, այլ նաև այն բոլոր ժողովրդական երգերը, որ ես ցանկացել եմ համերգին կատարել։ Խոնարում նրա պայծառ հիշատակին, իսկ ես պարզապես պետք է երգեմ մի երգ, որ ոչ միայն երգի վերնագիրն է, այլ ինձ համար եղել է պարզապես չքնաղ երազ։ Ես քեզ համար գուցե ոչ
չի դու ինձ համար երազմակուն ես քեզ համար գուցե ոչինչ ինձ ես քեզ գոնե տեսնեմ սիրեմ որպես կանգես չնախ երաս արեգակին պետք է հերմի Kairi et yeşad modenas Hem nizes keş gore desinem sinem Vorpes kankiş çök nakhlaras Orega kin petke hermits ayer Kairi et yeşad modenas Եվ Արժու Բաղաջանյան դեր ներկայ է, վերջում թե ես եւ թե ստուդիոյի բոլոր գործողները նկատեցին, որ կոմպոզիտորը շատ է հուզվել։ Երբ պատճառը հարցրեցի, նա մոտեցավ եւ գրկեց եւ ուրիշ ասաց. Ծնունդը կայացվեց, հիմի քո գործն է բարդ։ Երկում ասում ես հեռվից տեսնեմ, սիրեմ, այվեմ, Իրականության մեջ այս երկով դու կարող ես քո անձնական էմոցիոնալ զգացմունքներով թե այրել և թե հեռուն մոտեցնել ու շուրջդ արևի շողերով լուսավորես։ Իսկ ես իմ իրախոսներս, իսկ ես իմ հերթին համոզվեցի, որ Արրու Բաբաջանյանի անկերի կերտված չգնաղ երազը հավասարապես սիրելի է մեզ, եթե բոլոր ուրիշների համար։ Եվ այսպիսով իմ անձնական երազը դարձավ մի չգնալ իրականություն։ Հիմա լսում ենք համար 11, բայց նախ նա լսել է փոքրիկ տեղեկություն։ Ես ինչպես անդրադառնում եմ բոլոր YouTube-ի մեջից հանած, հետո դաունլոդ արած եւ այլն եւ այլն դասավորված աշխատանք է կատարվել, իհարկե ես դրանից չեմ բարի նայել օգտագործել։ Ես հիշում եմ այս երկը սիրուց, այս երկ համար 11-ը, որ ինոր լսել եմ։ Տապում գրած էր Արրու Բաբաջանյան և երգիչները ես էլ մտածված ձևով գիտակցաբար օտար ազգին եմ ընտրել գրած հատիկը։ Ինչո՞ւ։ Ես այսօր պատահապես 5 ժամ առաջ, պատահապես շատ ուներին ներերիցից մեկը, որ շատ էր տեղյակալ և կարծում եմ համուսա է ունեցի ավելի տեղեկ, ասակ ես երկը ես լսելու եմ Արրու Բաբաջանյանի գործի ինչ-որ ժողովրդականը և նշանված, ես կարծում եմ Արրու Բաբաջանյանի նշանված նա ես գերեզմանը ես պարբերակով լսելու եմ դրավորը ինդյունի ժորեց, ամեն է Թյուրմացիան, եթե Թյուրմացիչում կա, կամ վստարտա, ուներավորություն եմ կրծում, բայց որտեմ գեղեցիկ այմ լիստի մեջ եմ, որի մեկ ոպել ես Layık çekilsin. Gitap sağ
Սաբար ավաղում եմ ես ձեզ Սաբար սովորած սրագիրս Սիեք որ եմ ուջը մեջ պետի սեիք ես կիսար տովեցիք Որտեմ ուտացում եմ ուղեղոր 15 րոպե դեր Եթե սավորվում է, եթե չէ կարող չտնել 15 րոպե դեր իրա կենսավորության ուծի Սավորված դոկումենտալ ֆիլմ եք նայելու, ուտացում եմ կարող է հոգնեք Հավար ինչ երաշումը մասը պարճապրում, որ մամի խոսիկեր սել եմ որպեսի շատ չհոգնեք եմ շատ ուշ չվիրան մացքեր։ Արով աջերներ մասի սպասական, սիրայի, ոմանցակն եմ այլ երկեր, որ երկուս ուղեր հիմանից հայերը ուղեցին, որ իրեն են այլ շատ ուրախ իմ ասետնի բարերով էքսանտրիկ երաշումներ, ինչպեր հայերը, որ իրեն կեմ ար, որ մեզ մետը համար 12-ը, որ երկումը անը մայլանի կողմեցին, անձևի է։
Var.
հավաքված այս տեղից է տեղից, բայց կարողացա մի տեսակ հավաքել գոնե 5 հավելյալ տեղեկություն արդեն ուսումնի։ 1986-ի Ուկրաինի Կրիմում ինչ-որ մի աստղադիտարանում մեր աստղագետուհի Լյուդմիլա Շուրավլովա ունով մեկ աստերոիդ էր գտել, որի անունը դնում են Արնոն Բաբաջանյան։ Երևանում հիմնվել է մեկ երաժշտական դպրոց Զեյթունում է, որի անունը դրել են Արնոն Բաբաջանյան։ Ես ինձ ամզամ ճիշտ ասած չէի այցել, բայց հենց մի 4-5 օր առաջ գնացի տնօրենի մոտ, հանդիպել ունեցան, շատ ցավում էր, որ այս քչեր չգիտեմ որտեղ արսալի կունի չկարողացավ։ Եվ իշտով ասավ անպան Հայաստամակերջանին հետ ես կդեր, բայց կարծում եմ դպրոցի ներկայությունը չգիտեմ ստացած, չգիտեմ։ Երորդ, Երևանում կա մեկ համերգասրահ, որ շատերը գիտեք, Ամոմյան փողոցի սկզբում Արմեն Բաբաջանյան անունը դրվում։ Ոչ պայում Արմենի մայիս հետո Արմենյան է ստեղծվել բարեգործական, որ դրվում է Արմեն Բաբաջանյան անունը։ Եվ մեկ էլ վերջինը միջազգային աշխատանքի մրցություն կա Արմեն Բաբաջանյան անունով, որ այս տարի հունիսի 5-րդ թե 6-րդ անունը տեղի ունեցել ստեղ Երևանում։ Հիմա ուզում ենք լսենք համար 16-ը, եւ սա այն նմուշներից է, այն օրինակներից է, որ այլազգի մարդիկ ասել ռուսեր են սպառակել մեծ մասամբ, եւ Արմենի գրքորենաց երկերը սիրելով, հարգելով երկել են։ Համար 16. Луна над городом зашла опять. Уже троллейбусы уходят спать. И словно ветры счастья в мое окно стучатся вновь воспоминания. Воспоминания о давнем дне, когда однажды ты пришла ко мне в дожде таком веселом, цветном и невесомом, ты пришла ко мне. Раздавала воспоминания, слова любви, слова признания живут во мне воспоминания. Живут во сне и наяву. Уриш оригинал-то Альпи Юсиф, Альмусев, Юсиф Кобзонде в Москве. На профессор Партацеле, Альмуселе, Кузастани, Франции, Асуме, Франции, Латране, Шарлотта Бурери, Шачапенне, Линсиру, Եվ նորեր սամանց է 2018-ին, ես ավրոտ տեսերը մի դիմիմ է չկար, որ Պուտինը իրեն ծունամիակին խոշպայում անձամբ է անցել է բել և շրարվել է, իրան մահվանը Պուտինը մաստակցերը, շատ հայտի է, որ այդ կոպսոնը, որ շատ հայտի է, շատ է սիմում չէ խնսեի հատե, բայց դրոքտուրը իրալավ գործինում գործերից մեջում։ Եվ այդ կոբզոն ու միշ ապրեն ասպեն, թույն դուր ես կոբզոն, որ դաշամույի համար է հորեն են պարնում, թույն դուր, որ ես ես դրոքտուրը վերացել երկի, որ ես է երկեր, ուս միմոսերեմ Արմեն Բաբաջանյանի մայիս հետո կոբզոնը իր ուժացը կամ երաժշտություն կատարել է, բայց նվիրել է Պոխարենը Անոյի կնոջը Թերեզային։ Հիմա լսում ենք նույնիսկ մի փոքր հատված կոբզոնի երկաթ նոկտուրնը, համար 17. Thank you.
тобою кум и бытия, звездные моря, тайные моря, как тебе сейчас живется, вешняя моя, нежная моя, странная моя, если хочешь, если можешь, вспомни обо мне. Вспомни обо мне, хоть случайно, хоть однажды вспомни обо мне. Երեխա, որի ծնե ուներ բացառիկ լսողություն, ուսանող, որի համար պայքարում էին կոնսերվատորիաները, հայր, որի համար անկախ իր բոլոր հաջողություններից ամենամեծ ձեռքբերումը որդին էր, ամուսին, ում համար արժեր թողնել ստեղծագործական փայլուն ապագան, և ի վերջո ստեղծագործող, որ ստեղծագործում էր նաև առանց երաժշտական գործիքի, Ստալինյան առաջին կարգի մրցանակից մինչև ժողովրդական սեր, չստացված նկարչից մինչև բնատուր երաժիշտ Արնո Բաբաջանյան. Թվականի հունվարի 22, Երևան, ուսուցիչների ընտանիքում ծնվեց տղա երեխա, ում անունը կնքեցին Արնո։ Նրա ընտանիքն ապրում էր Երևանի նշանավոր թաղամասերից մեկում, Նալբանդյան փողոցի մի մեծ բակում, ուրի եկել ու բնակություն էին հաստատել Էրգիրը թողած մարդիկ։ Այդ բակում են մեծացել նաև Խորեն Աբրահամյանը, Ֆրունզե Դովլացյանը, ակադեմիկոս Էմիլ Գաբրիելյանը և ուրիշներ։ Արնոյի ընտանիքը տիպիկ հայկական ընտանիք էր, հայկական կենցաղով, վարք ու բարքով, միս տուկացով։ Մայրը ռուսաց լեզվի ուսուցչուհի էր, հայրը Հարություն Բաբաջանյանը, մաթեմատիկայի, ով հետագայում աշխատում էր որպես հաշվապահ։ Եվ ի զարմանս շատերի, մաթեմատիկական մտածողությամբ Հարությունը շատ էր կապված արվեստի հետ։ Թեպետ Գերդաստանում մասնագիտությամբ երաժիշտներ չկային, սակայն Արնոյի հայրը ինքնուրույն սովորել էր նվագել քամանչա, շվի ու ֆիսհարմոն, թեպետ սիրողական, բայց վարպետորեն։ Տարիներ հետո Արնոն հպարտորեն հիշում էր։ Հատկապես հոգեպարար էր հորս շվին, իսկ դլեյամանը լսել էր պետք։ Հոր օրինակով ու դասյարակությամբ էլ մեծանում էր Արնոն որպես արվեստասեր հայ, հետագայում պիտի խոստովաներ, ինչ էլ գրեմ, ստացվում է հայեցի։ Արնոն 3 տարեկան էր, երբ ծնողները որոշեցին տղային տանել մանկապարտեզ, բայց ոչ թե սովորական, այլ երաժշտական։ Հենց այնտեղ էլ մի օր Մոսկվայից գալիս են երեխաների լսողությունը ստուգելու և միայն Արնոյին խորհուրդ տալիս լրջորեն զբաղվել երաժշտությամբ։ Հետո Արնոն պիտի իմանար, որ Մոսկվայից ժամանած այդ մասնագետը Արամ Խաչատրյանն էր, ում խորհրդին հետևելու դեռ էլի առիթներ պիտի լինեին։ Այդպես 1928 թվականին 7 տարեկան Արնոն արդեն Երևանի կոնսերվատորիային առընթեր շնորհալի երեխաների խմբում էր։ Չուշացավ առաջին ստեղծագործությունը՝ Պիոներական քայլերքը, որը Բաբաջանյանը գրեց 9 տարեկանում ու առաջին իսկ քայլերից հայտնվեց երաժշտասեր հասարակության ուշադրության կենտրոնում։ Իդեպ, այդ ստեղծագործության գնահատման ու տպագրության հարցերով զբաղվել է ինքը Եղի Շեչարենցը, ով նաև ընտանիքի բարեկամն էր և Արնոյի համար հպարտանալու առիթ։ 1933 թվականին 12 տարեկան Արնոն դասատուների խորհրդով մասնակցում է երիտասարդ երաժիշտների հանրապետական մրցույթին, կատարելով Բեթհովենի 4-րդ սոնատը և Մենդելսոնի Ռոնդո Կապրիչիոգո ստեղծագործությունները։ Այդ ստեղծագործություններն ընդգրկված էին աշխարհի նշանավոր դաշնակահարների երկացանկերում, դրանք համարվում էին բարդագույն ստեղծագործություններ, իսկ 12-ամյա պատանին կատարում էր դրանք զարմանալի թեթևությամբ ու վարպետությամբ։ Մրցույթից հետո 12 տարեկան Արնոյին դասատուները կնքում են դաշնակահարների Մուրի Պագանինի։ Նա տաղանդավոր էր, նա կներեք բարիս համար, բայց հսկա էր, որից ինչ-որ բան էր ճառագում։
Նա կենսաբանորեն այդպիսին էր, անհատականություն, որը միակն էր իր տեսակի մեջ։ 1936 թվականին Բաբաջանյանն արդեն Երևանի կոնսերվատորիայի ուսանող էր, սովորում էր Վարդգես Տալյանի և Սերգեյ Բարխուդարյանի դասարանում։ Երկու տարվա ուսանող էր, երբ կրկին հնչեց Արամ Խաչատրյանի խորհուրդը՝ տեղափոխվիր Մոսկվա։ Արնոն հետևեց խորհրդին, քննությունները հաջող հանձնեց, բայց իր անունը չգտավ ընդունվողների ցանկում։ Դուք դեռ Երևանի ուսանող եք, չունեք ուղեգիրի և Երևանից ձեզ չեն թողնում դառնալ այստեղի ուսանող պատճառաբանությամբ։ Արնոն առաջին անգամ ինքն է դիմում Խաչատրյանին և Խաչատրյանի օգնությամբ հայտվում Կնեսինների անվան երաժշտական ուսումնարանի ավարտական կուրսում, սովորելով դաշնամուրի և կոմպոզիցիայի դասարաններում։ Սակայն Երևանից բողոքները շարունակվում են և կրկին Խաչատրյանի պատմամբ կազմվում է նոր հանձնաժողով, նոր լսումներ և վերջապես հաստատվում է Արնոյի ընդունակություններն այնքան են աճել, որ նա ուսումը պիտի շարունակի Մոսկվայում։ 1947 թվականին Արնո Բաբաջանյանն էքստերն կարգով ավարտում է Երևանի պետական կոնսերվատորիայի կոմպոզիտորական, իսկ 1948 թվականին Մոսկվայի պետական կոնսերվատորիայի դաշնամուրային բաժինները։ Մոսկվայում փայլուն ավարտելով դաշնամուրային բաժինը, Բաբաջանյանը 1950 թվականին վերադառնում է Երևան և անմիջապես աշխատանքի անցնում կոնսերվատորիայում։ Այդ տարիներին գրում է հերոսական բալլադը դաշնամուրի և նվագախմբի համար, ջութակի և թավջութակի կոնցերտները, դաշնամուրային տրիոն և քարյակը, նվիրված Դմիտրի Շոստակովիչին, ու հետո էլի ստեղծագործությունները, որոնք բարձր էին գնահատվում երաժշտական քննադատների կողմից, բայց դեռ ճանաչում չէին բերում։ Նա երաժշտություն գրում էր առանց ռոյալի, նա այնքան երաժշտական էր իր ներքին աշխարհով։ Մի անգամ նա երաժշտություն էր գրում իմ ներկայությամբ, թղթի վրա և սեղանին տկտկացնելով, միթե դա չէ հանճարը, նա անսովոր մարդ էր։ 1956 թվականին սկսվեցին առաջին «Սիրո երգը» ֆիլմի նկարահանման աշխատանքները, իսկ երաժշտության համար դիմեցին Արնո Բաբաջանյանին, Արնոն համաձայնեց։ Արդեն ունեի գրած բավականին լուրջ գործեր, երբ մի օր առաջարկեցին գրել երաժշտություն ֆիլմի համար։ Երբեք երգ չէի գրել, ու չգիտեի էլ, կարողանամ, բայց համաձայնեցի, այդ ֆիլմը շատ հայտնի դարձավ ու հայտնի դարձավ երգը, հայտնի դարձա նաև ես, և դրանից հետո, երբ ինձ հարցնում են, որն է քո առաջին երգը, ես մի անգամից պատասխանում եմ, առաջին սիրո երգը։ Ի դեպ, երբ Արնոն գրում էր այդ երգը, անգամ չուներ երաժշտական գործիք և գրասեղան, ստեղծագործում էր պատուհանագոգի մոտ, ժամերով մնալով ոտքի վրա, իսկ ֆիլմից ստացած հոնորարով գնեց գրասեղան և դաշնամուր, հետո ծնվեցին «Իմ Երևան», «Երևանի սիրուն աղջիկ» ու էլի շատ գործեր։ Երևանի սիրուն աղջիկ, ունքերդ կամար, հաստատ գիտեմ, որ ծեր Մի օր Արնոյին հարցրեց, ինչպես ես գրում երաժշտություն, նա պատասխանեց շատ կարճ. Լսում եմ։ Արնոյին երբ էլ հարցնեիր, որտեղ ես ապրում, նա միշտ պատասխանում էր. Ես ապրում եմ Երևանում, գոյատևում Մոսկվայում։ Իսկ Մոսկվայում գոյատևել սկսեց 1956 թվականից։ Այնտեղ համագործակցում էր ժամանակի հայտնի բանաստեղծներ Ռոժդե Սվեսկու և երգիչ Մուսլիմ Մագոմայևի հետ։ Сам автор этих песен Арно Бабаджанян. Երեսկության թագուհի Солнце льется прямо с крыши. И шоу-тюн. Воспоминания о давнем дне. Кончиринт. Позови меня, позови меня. Ушакир цанкутюнет. Загадай желание самой синей полночью. Ярахтапортом кес. Благодарю тебя. За песенность города. Харсаник. Свадьба, свадьба, свадьба пела. И
plesala. Դա նոր ասելիք էր, որ անմիջապես սիրվեց հասարակության կողմից, բոլորը, անգամ Ռուսաստանից դուրս, գիտեին եւ երգում էին դրանք։ Թեպետ Արամ Խաչատրյանը դեմ էր, որ Արնոն իր ժամանակը ծախսեր ֆիլմերի համար երաժշտություն ու երգեր գրելով։ Դու սիմֆոնիկ երաժշտության համար ես ծնված։ Արամ իրիս Խաչատրյան։ Արամ Խաչատրյանը միշտ ասում էր. «Տղաներ, սիրեք ձեր ազգայինը, օգտագործեք այն եւ դուք կստեղծեք բոլորիս տարբերվող երաժշտություն։ Եթե դուք ունեք տաղանդ եւ դրան էլ գումարեք ձեր ազգային երաժշտությունը, ապա կստեղծեք անգերազանցելին»։ Ու երբ լսեցի Արամ Խաչատրյանի մավանլուրը, ես ռոյալի դիմաց էի ու սկսեցի նվագել Սայատ Նովա, այդ ժամանակ ստեղծվեց «Իմ էլեկյան», նվիրված Արամ Խաչատրյանին։ Արնոյի կյանքում ամեն բան արագ ստացվեց. Բացահայտում, փառք, ճանաչում, սեր։ Բնությունը գիտեր, որ Արնոյի ժամանակը քիչ է եւ ինքն էլ է շտապում հասցնելու համար։ Առողջական վիճակը ստիպեց նաեւ ստեղծագործական դաթար առնելու։ Մերժում էր բոլոր պատվերները, առաջարկները, չկարողացավ գրել երաժշտություն նաեւ Գարնան 17 ակնթարթ ֆիլմի համար։ Սակայն Ներսես Հովանիսյանի «Հարսնացուն հյուսիսից» ֆիլմի համար չկարողացավ մերժել, իր տղան էր նկարահանվողը, իսկ մյուս դերասանների իր մանկության ընկերներն էին Երևանցի տղերքը, ու ծնվեցին երգերը։ Մոսկվայի ուսանելու տարիներին Արնոն ապրում էր Հայաստանի Մշակույթի տան հանրակացարանում, իսկ Մշակույթի տան սրահներում ուսանողներով հաճախ էին կազմակերպում համերգներ, երաժշտական երեկոներ։ Այդ երեկոներից մեկի ժամանակ Արնոյի կատարումից հետո նրան է մոտենում մի աղջիկ եւ ամոթխած, բայց հիացած խոստովանում. «Մաեստրո, դուք նվագում եք ինչպես Աստված»։ Այդ օրիորդի անունը Թերեզա էր, նա եւս կոնսերվատորիայի ուսանողուհի էր, դասախոսների պնդմամբ հեռանկարային ուսանողուհի փայլուն ապագայով, բայց նրա ապագան այլ ընթացք ստացավ առաջին հանդիպումից հետո։ Չուշացավ ամուսնությունը, հարսանիք չարեցին, փոքրիկ սրճարանում ընկերներով ոտքի վրա շնորհավորեցին ու վերջ, իսկ իրենց երազած հարսանիքը հետո դարձավ երգ։ Свадьба. Народный артист Советского Союза Арно Бабаджанян. Свадьба, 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 пела и плясала, и хорылья эту свадьбу донесли. Широкая этой свадьбе была, места мало, и неба было мало, и земли. Միասին ավարտեցին ուսումը եւ միասին ալ վերադարձան Հայաստան։ Սակայն տան հոգսն այդ տարիներին Թերեզայի ուսերին էր, ով սիմֆոնիկ նվագախմբում էր, տարբեր հեղինակների համար երաժշտություն էր գրում, անհատական դասեր տալիս, իսկ Արնոն գրոշներ էր ստանում կոնսերվատորիայում դասախոսելով։ Ամեն ինչ փոխվեց նրանց տղայի Արայի ծնունդով։ Թերեզան կողքի դրեց իր մասնագիտական բոլոր պլանները եւ այդուհետ իր սերը, ժամանակը եւ մտքերն ուղված էին միայն իր կյանքի երկու կարևոր տղամարդկանց՝ Արնոյին եւ Արային։ Իսկ Արնոյի սերը օր-օրի ավելի էր ուժեղանում, առանց Թերեզայի ոչ մի քայլ, առանց նրա կարծիքի ոչ մի որոշում։ Թերեզան Արնոյի համար մասնագիտական խորհրդատու էր, ընկեր, անձնական բժիշկ եւ իհարկե առաջին ու միակ սերը, այդպես մինչեւ վերջին շունչը։ Եթե չդառնայի երաժիշտ, կդառնայի նկարիչ։ Եղանակարչությունը ոչ միայն Արնոյի, այլև կնոջ թուլություններ ունեին հիանալի հավաքածու։ 20-րդ դարասկզբի ռուս նկարիչների, Սարյանի, Մինասի ու էլի հայտնի նկարիչների։ Անգամ Արնոն է նկարել մի քանի նկար ավանգարդ ոճում։ Նկարելուց բացի սիրում է շախմատը, բայց ոչ թե խաղալ, այլ հետևել խաղին, հատկապես եթե խաղացողը Տիգրան Պետրոսյանն էր։ Իսկ Պետրոսյանի հետ խաղում էր ոչ թե շախմատ, այլ նարդի, քանի որ նարդիում հիմնականում ինքն էր հաղթում եւ ամեն անգամ կրկնում էր. «Ես նարդիում Պետրոսյան եմ»։ (Դասական) 1953 թվականներ, Բաբաջանյան ընդամենը 32 տարեկան,
առողջական վիճակը կտրուկ վատացավ։ Երևանից Մոսկվա հիվանդանոցից հիվանդանոց։ Հիվանդությունը սկզբում գաղտնի էին պահում Առնոյից, բայց օրեցօր վատացող վիճակը տեղ չէր թողնում լռելու։ Այդ լուրը իմանալուց հետո Առնոյի հայրը մեկ գիշերում ճերմակեց։ Ախտորոշումն էր սարկոմա, իսկ ապրելու ժամանակը ամիսներ։ Բժիշկները ստիպեցին պարկել հիվանդանոցում, հիվանդանոցը Մոսկվայում էր, և ընտանիքն էլ բնականաբար տեղափոխվեց Մոսկվա։ Տևական ճառագայթումների արդյունքում բժիշկները ժամանակ էին շահում ու հիվանդությունը մի քիչ նահանջեց, սակայն հետո պարբերաբար գլուխ էր բարձրացնում։ Բայց անգամ այդպիսի լուրջ ախտորոշմամբ Առնոն փորձում էր կատակել։ Այդ հարցում նրան օգնում էր կինը։ Թերեզան Առնոյին հերու էր պահում ամեն վատ լուրից, կարեքսող հայացքից, ցավակցական խոսքից։ Առնոն չէր ցանկանում պարկել հիվանդանոցում, իսկ բժիշկներն էլ արգելում էին նրան մասնակցել համերգների ու հեռուստատեսային հաղորդումների։ Եվ այստեղ կրկին օգնության էր հասնում Թերեզան։ Հիվանդանոցից կազմակերպում ամուսնու փախուստը, տաքսու մեջ փոխում հագուստը, և Առնոն կրկին նվակում էր։ Սակայն ժամանակ առ ժամանակ սրվում էր Առնոյի առողջական վիճակը։ Սոդա, ջուր, դեղեր, բաժակ, գթալ, այս պարագաներով Թերեզան ամենուր ամուսնու հետ էր։ Բավական էր մեկ օր չգնար, և Առնոն հայտնվում էր հիվանդանոցում, մոռանալով ժամանակին ընդունել դեղերը, սոդան ու ջուրը։ Թերեզայի ջանքերով Առնոյին հետազոտում է նաև Ֆրանսիայից ժամանած բժիշկ Ժան Բերնարը ու կրկին երկարում է Առնոյի կյանքը։ Նա ստանում է ճառագայթային բուժում, փորձում ցավը մեղմել ստեղծագործելով, իսկ ստեղծագործությունների մեջ միշտ դնելով կյանքի մի կտոր։ Այդպես մինչև 1983 թվականի նոյեմբերի 11-ը։ Նա ժամանակակից էր իր ժամանակներում, ժամանակակից է նաև այսօր, քանի որ նրա երաժշտությունը և հասանելի է և հասկանալի բոլոր սերունդներին։ Ստեղծագործողները հաճույքով այն կատարում են, իսկ ունկնդիրները հաճույքով լսում, քանի անգամ էլ որ լսած լինեն։ Առնոյի համար հատկապես սիրելի էր Նոկտյուրնը։ Այն նվագում էր, երբ տխուր էր, երբ ուրախ էր, երբ մտազբաղ էր։ Մի օր Իոսիֆ Կոբզոնը առաջարկում է այն դարձնել երգ, բայց Առնոն չի համաձայնում։ Ես ուզում եմ նվագել այն, իսկ երբ դառնա երգ, այն այլևս միայն ես չեմ նվագի, ու միայն նվագելով չէ, որ այն կհնչի։ Սակայն այն դարձավ երգ Կոբզոնի ջանքերով, Առնոյի մահվանից հետո։ Առաջինը կատարեց Կոբզոնը և նվիրեց դահլիճում նստած Թերեզային։ Իրինա Մկրտչյան, Սնիժան Նաչալյան, Առավոտը Շանթում։ Չորակալական խոսքս ուղում եմ տնօրեն Նշանը, պարոն Նիկոլայ Կոզնեցովին։
Dimuri Yanki Aysiyakçi, Reçabes Travma Variyansı Vatçalı, Travma Deniz Sıravdesi. Ve çiğ şunur hakalama postu sonunda baygeç, o yüzden ıslatsa, bir nıkatesik çiğ şeyi, aran seyretti, tebicar ve bir aşağıda sıra bir de Gelesi Raysa bu keçeli çaylarımızı topu bir varası. Raysa neden birer yapı istatası bu aranın hasiyette hing amisiyle Mayıs araçı haline. Yavaş hing amisiyle taskun ve nikam çıkıda biçek Raysa'yı yerine verile. Anladan geleceğiniz Raysa'yı kapvele. Yeviyeti buna bir araçta kalmayacağım masin, manisteri masin, yavaylı bakımları masin dedir. Ama o kapsi. Yes, çıkıda basın. Bir tadına sayıra beşçi kamlafa beşçi yer geniş ve yorulur olacağız. Hüva lise aman kapsundu. Oh,
kapıs gelesi gelir. Namel bu verir misiniz? Ve değişen çiş harun da asrope arası yeriz. Bir tansu ve harun da asrope de teriyan. Söyle yöntesine Yes asasi bu şudi nişanlamanın adı rajeşti. Rajeşti nişanlamanı ama eteliyan bir yere bir parçası bu hiyerarşitüyle ararsak ամենալավ միջոցներից է, որ կապում և մտերմացում է մարդկանց իրար հետ։ Սա իր պարծիքս է, ես պարզվորն անգոր իսկավես երաշում սիրում են իրեն համամիտ են։ Վերջի շնորհակալական խոսքս է բուղում են ձեր բոլորին։ Արնո Բաբաջանյանը հանրահայտ կոմպոզիտոր եւ երաժշտակահար է, բայց շատերը ծանոթ չեն նրա կյանքի մանրամասնությունների, իր գրած երաժշտ տարատեսակների մասին։ Պարոնտեր Պետրոսյանը երկար հետազոտություններ է արել ամբողջ նրա կյանքի, նրա գրվածքների վրա, ինքը երաժշտասեր լինելով կարողացել է առաջին հերթին հանել իր դասական երաժշտական գրվածքներից որ կարևորագույն օրինակները շատ գեղեցիկ ձևով ներկայացնելով դրանից հետո անցնելով նրա տարբեր ժանրին էստրադային երաժշտությանը եւ այստեղ է որ ցույց է տրվում արդեն Արնո Բաբաջանը ինչպեսի կարևոր դեր է ունեցել խորհրդային միության ամբողջ հսկայական տարածքում իր գրած էստրադային երաժշտության միջոցով այս երեկոն Պարոն Տեր Պետրոսյանը բարիսի շատ գեղեցիկ ներկայացրեց այս ամբողջությունը Արնոյին ծանոթացնելով, վերածանոթացնելով իրեն սիրող հասարակությանը մի քիչ ավելի մանրամասնություններով, ավելի կյանքի եւ այլ տեսակի դերվագներով։ Շատ քաջարելի է։ Շատ հոգեբարար դասախոսություն էր։ Բարիսը մեզ տարավ Արնո Բաբաջանյանի աշխարհը։ Շատ հոգեպարար էր նրա երաժշտությունը, բոլոր ժանրերի երաժշտություն, շատ հոգեպարար, շատ հոգեհարազատ էր։
ճիշտ ինձ թվաց, որ ես համասարանի լսարանում նստած եմ եւ մի շատ լավ, շատ սիրելի պրոֆեսոր, ուրեմն Առնո Բաբաջանյանի մասին է խոսում, նրա երաժշտությունն է ներկայացնում, վերլուծական է տալիս եւ իսկապես մոտեցնում է Առնոյին մեզ, մեր բոլորին եւ մեծ հաճույք էր, ինչ ասեմ, մեծ հոգեպարար եւ հոգեհարազատ մեկ երեկո էր։ Շնորհակալություն Բարիսի։ Այսօրվա մեր ծրագիրը այնպես էր սարքվել, որ կարծում եմ ունգընդերների մեծ ամասությունը հաճույքով հետևում էին։ Ես ընդհանուր ես մոտավորապես 2 ժամի ընթացքում նկատեցի, որ ամենը ուշադիր են եւ շատ հազվագյուտ է պատահում, որ ծրագիրը 2 ժամ տևի եւ առանց ընդմիջումի ժողովուրդը նույն լրությամբ, նույն հանգստությամբ, նույն տեղի վրա աթորին նստած եւ ուշադիր լսում են։ Սա իմ համար ոչ թե միայն ուրախալի է, պարզենալի է, որովհետեւ նկատելի է, որ ոչ թե միայն ես եմ սիրահարված Առնո Բաբաջանյանի վրա, այլ դեռ շատերն են, որ նույն կարծիքն ունեն Առնո Բաբաջանյանի համար։ Եվ եթե ես իմ խոսքերիս մեջ անդադար շարունակաբար շեշտում եմ, որ յուրահատուկ է, կարծում եմ ոչ թե միայն ես ասում, այսօրվանից հետո բոլոր ես ունգդիրները, ներկաները նույն կարծիքն են ունենալու։ Եվ ես շատ շնորհակալ եմ, որ բոլորը եկել են, ներկայան գտնվել եւ նոմա շատ քաջալերական է։ Ընկերներիցս մեկը հենց նոր որ Կալիֆոռնիայից է եկել, առաջարկում է, որ անպատճառ դեղ Լոս Անջելես նման ծրագիր կամ նույն ծրագիրը կազմակերպենք։ Հիմա տեսնենք ինչա դասավորվում։ Շատ շնորհակալություն։